Եթերում Էպիկենտրոնի հիմնական թողարկումն է, ես Սեմակարապետյանն եմ, բարի երեկո։ Հայ-ռուսական բարձր մակարդակի բանակցություններ Կրեմլում, Փաշինյան-Պուտին տարվա առաջին հանդիպումը։ Մոսկվային ընդառաջ մեսիջներ Եվրամիությունից, Թուրքիայից եւ Արևմուտքից, Վաշինգտոնը Երևանին ու Բաքվին կոչ է անում օգտագործել գոյություն ունեցող մեխանիզմները։ Դադարեցնել կուսակցական տարաձայնությունները, միավորվել գաղափարի շուրջ, ազատության հրապարակում ակցիաները շարունակվում են։ Կարծում եմ, որ հենց անկախության սերունդն է ժառանգորդը Արցախի մեծ հաշվով, բայց ինքը իր կարծիքը դեռ չի ասել։ Ռուս-ուկրաինական պատերազմը նոր բեկումնային ընթացք է ստանում։ Պատերազմի 55-րդ օրը Ռուսաստանը լայնածավալ հարձակման է անցել Դոնբասում։ Փրկչի մոնումենտալ արձան համալիրի գաղափարը Հայաստան է բերում արտասահմանցի մասնագետների։ Մոտ 1 ամիս աշխատել ենք Փրկչի արձանի լավագույն տարբերակը ստանալու համար։ Նախագծով ոգևորված ենք։ Բուհ ընդունվելու հայտագրման գործընթացի մեկնարկը դրված է։ Այս տարի ավագ դպրոցը կավարտի 22,000 աշակերտ։ Երևան նախպից մաքրելու համար քաղաքապետարանը նոր որոշում ունի, ավելացվում է հավաքարարների թիվը։ Ամեն երևանցու հետևից մի հավաքարար է պետք։ Կամ պիտի ամեն մեկի հետևից մեկը մոխրաման բռնած, մեկու միլիոն մոխրաման պահող, կամ էլ քաղաքը ոչնչ ծածկելու աղբարքերով։ Երևանյան բեմում դրվագներ Փարիզի Աստվածամոր տաճարից, աշխարհահռչակ գարուն Հայաստանում է սիրված հիթերով։ Լինել այստեղ։ Լինել այստեղ։ Եվ բռնցքամարտի Եվրոպայի երիտասարդների առաջնությունում Հայաստանը նվաճում է առաջին մեդալները։ Եվ այսպես վարչապետի պաշտոնական այցը Մոսկվա Կրեմլը համարել է օրվա գլխավոր իրադարձությունը։ Պուտին Փաշինյան այս տարվա առաջին տետատետ հանդիպան օրակարգի գլխավոր հարցը Ղարաբաղի հակամարտությունն է։ Այստեղ, ինչպես Ռուսաստանի նախագահն է նշել, խնդիրները շատ են։ Փաշինյան առանցքային է համարել Մոսկվայի դերը տարածաշրջանում կայունության և անվտանգության ապահովման գործում, նաև կարևորել, որ ռուս խաղաղապահների գործունեությունը դառնա ավելի արդյունավետ։ Երագույնները ծածանվում են, պատվո պահակախումբը պատրաստ է։ Վարչապետի պաշտոնական այցի առիթը Ռուսաստանի հետ դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակն է։ Վնուկովո 2 օդանավակայանում հայկական պատվիրակությանը դիմավորում է Ռուսաստանի փոխարտգործնախարար Անդրեյ Ռուդենկոն։ Օրվա գլխավոր իրադարձությունը ոչ թե Կրեմլում է, այլ Ռուսաստանի նախագահի Նովոոգարիևոյի նստավայրում։ Պուտինը նշում է, որ Փաշինյանի հետ մշտական կապի մեջ է։ Ամեն շաբաթ կամ 10 օրը մեկ զրուցում են հեռախոսով։ Բանակցության օրակարգում առանցքայինը Ղարաբաղի հարցն է։ В центре нашего внимания будут вопросы безопасности, в том числе. Մեր ուշադրության կենտրոնում է անվտանգության հարցը, այդ թվում Լեռնային Ղարաբաղի հետ կապված խնդիրներ շատ կան։ Փաշինյանի խոսքով Երևանի եւ Մոսկվայի հարաբերությունները շատ բարձր մակարդակի վրա են։ Ռուսաստանն առանցքային դեր ունի Հարավային Կովկասում խաղաղություն ապահովելու գործում։ Ни для кого не секрет, что Россия играет ключевую роль. Ոչ ոքի համար գաղտնիք չէ, որ Ռուսաստանն առանցքային դեր է խաղացել մեր տարածաշրջանում կայունության և անվտանգության ապահովման գործում։ Պետք է նորից ընդգծեմ ձեր բացառիկ դերը 2020 թվականին Լեռնային Ղարաբաղում ռազմական գործողությունների դադարեցման գործում։ Դրանից հետո ռուս խաղաղապահներն են գործում Լեռնային Ղարաբաղում։ Ընդհանուր առմամբ խաղաղապահների գործունեությունն ապահովում է անվտանգությունը։ Պետք է նայել, թե ինչ կարելի անել, որպեսզի խաղաղապահների գործունեությունը դառնա ավելի արդյունավետ։ Եվ իհարկե, գլխավոր հարցը մեր տարածաշրջանում Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորումն է։ Առանձնազրույցից հետո տեսախցիկներն անջատվում են, բանակցությունները փակ դռների հետևում են։ Ավելի վաղ հայտարարվել էր, որ օրակարգում են հայ-ռուսական ռազմավարական գործընկերության և դաշնակցային հարաբերությունների զարգացման, Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ երկկողմ պայմանավորվածությունների կատարման հարցերը։ Փաշինյանի այցը երկօրյա է։ Վարչապետը վաղը կհանդիպի Ռուսաստանի կառավարության ղեկավարի, Պետդումայի նախագահի, Դաշնության խորհրդի նախագահի հետ։ Նախատեսված է այց նաև Նիժնի Նովգորոդ։ Հերմին Ղարիբյան, Էպիկենտրոն։
Փաշինյանի Ռուսաստանից ընդհանրաց արևմուտքից հնչում են խաղաղության պայմանագրին մտեցնելու ազդակներ։ Եվրամիության հատուկ ներկայացուցիչի հետ հանդիպումից հետո Ադրբեջանի նախագահը Հայաստանից պահանջել է սահման տանող ճանապարհի աշխարհագրական կոորդինատները։ Ալիևն ասել է, որ իրենց կողմից ճանապարհը դեպի Նախիջևան պատրաստ է։ Այսպիսով, որքան էլ մեր երկրի բարձր ամբիոնից հնչեն ինքնիշխան պետություն ունենալու մասին հավաստիացումներ, Հայաստանն արժանապատիվ խաղաղության հանգրվանին հասնելու համար պետք է ընտրի իր արտաքին քաղաքական վեկտորը։ Իսկ դա այսօրերին գրեթե նշմարվում։ Ադրբեջան, Թուրքիա, Բրյուսել ու Վաշինգտոն հայտարարությունները տեսաշարում։ Այն, որ արևմուտքը ձեռքերը չի լվանում մեր տարածաշրջանից և պահպանում է ակտիվությունը, ակնհայտ է դառնում գրեթե ամեն օր։ Իսկ Բաքուն առիթեբաց չի թողնում հենց նրանց ներկայությամբ արտահայտելու ծավալապաշտական նկարտումները։ Հարավային Կովկասում Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարի հետ հանդիպումից հետո Ալիևը նշանավորել է ապրիլի 6-ի Բրյուսելյան հանդիպումը, համարելով այն խաղաղության համաձայնագրի մեկնարկային կետը։ Բաքվի բռնապետը, սակայն, պարզաբանման կարիք ունեցող հարց է համարել Նախիջևանի հետ կապը։ Ադրբեջանում կառուցել ենք ավելի քան 160 կիլոմետր երկաթուղի եւ հաջորդ տարի կավարտենք շինարարությունը, սակայն ցավոք Հայաստանում տեխնիկատնտեսական հիմնավորումը դեռ չի սկսվել, ինչը վկայում է, որ գործընթացը կարող է ձգձգվել։ Մինչև հաջորդ տարեվերջ մենք հավանաբար կհասնենք Հայաստանի հետ սահման տանող ճանապարհին։ Ցավոք Բրյուսելում կայացած հանդիպման ժամանակ Հայաստանի վարչապետը չի նշել աշխարհագրական կոորդինատներ։ Ես այս հարցը բարձրացրել եմ, բայց պատասխան չկա։ Ապրիլի 6-ին կրկին հարցրեցի, բայց պատասխան չեղավ։ Հուսով եմ, որ մենք այն կստանանք մոտ ապագայում։ Հայաստանի անունը քննարկումների ամենաբարձր հարթակից չի ճնում նաև Թուրքիայում։ Էրդողանը դեսպանների հետ հանդիպմանը դարձյալ խոսել է Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման մասին, չմոռանալով փառաբանել նաև կրծոյեր եղբոր անունը։ Ադրբեջան տոպրակտերենն քուրթարլմասիլա Ադրբեջանի կողմից հողերի ազատագրումը տարածաշրջանում խաղաղության հաստատման լավ առիթ է դարձել։ Եվ մենք այդ առիթը բաց չթողնելու համար Հայաստանի հետ անկեղծորեն շարունակում ենք հարաբերությունների կարգավորման գործընթացը։ Վաշինգտոնը Երևանին եւ Բաքվին կոչ է անում շարունակել ակտիվացնել դիվանագիտական գործակցությունը եւ օգտագործել գոյություն ունեցող մեխանիզմները Լեռնային Ղարաբաղի հակամարտության բոլոր չլուծված հարցերի համալիր կարգավորման համար։ Պետ դեպարտամենտի խոսնակը հերթական ճեպազրույցի ժամանակ վերահաստատում է, ամերիկան հավատարիմ է Հարավկովկասյան տարածաշրջանի խաղաղ, ժողովրդավար եւ բարգավաճ ապագայի հաստատման հանձնարարությանը։ Նեդ Փրայսի խոսքով Հայաստանը եւ Ադրբեջանը պետք է հարաբերությունները կարգավորեն համապարփակ խաղաղության համաձայնագրի կնքմամբ։ We do remain ready to assist Armenia. Մենք պատրաստ ենք շարունակել աջակցել Հայաստանին ու Ադրբեջանին այս ջանքերում, նաև որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ։ Հետևաբար, երբ խոսում ենք գոյություն ունեցող մեխանիզմների մասին, իհարկե դրա մասն է կազմում նաև ԵԱՀԿ Մինսկի խումբը։ Վաշինգտոնից բացի նաև Բրյուսելն է ավելի առարկայական բանակցությունների փուլ անցել։ Երկուշաբթի երեկոյան հեռախոսով Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելն ու Փաշինյանը քննարկել են տարածաշրջանի իրավիճակը, ապրիլի 6-ի Բրյուսելյան պայմանավորվածությունները։ Հայտնի դարձավ նաև, որ Եվրամիությունը Հայաստանին 2.6 միլիարդ եվրո է հատկացնում։ Միշելը վերահաստատել է, որ հանձնարարում են այդ ծրագիրը լիարժեք եւ արագ իրականացնել։ Արտակ Բաղդասարյան, Մարի Կոստանյան, Էպիկենտրոն։ Հարաբերությունների կարգավորման գործընթացը Հայաստանում ընդունվում է ոչ միանշանակ, ազատության հրապարակում վարչապետի հրաժարականի պահանջով ակցիան ընդլայնվում է։ Նոր օրակարգով ընդդիմադիր ուժերի մի մասը մի կողմ դնելով կուսակցական տարաձայնությունները հայտարարում է համախմբման մասին։ Հրապարակ այցելող քաղաքացիները երկրի վիճակը համարում են օրհասական, իսկ իշխանության քաղաքականությունը կործանարար։ Նստացույցը շարունակվում է։ Օր երրորդ ազատության հրապարակում Արցախի փրկության համար ու վարչապետի հրաժարականի պահանջով հավաքված մարդիկ են։ Արթուր Վանեցյանի նստացույցից հետո այստեղ հացադուլ սկսեցին 44-օրյա պատերազմի մասնակիցները։ Հրապարակում են նաև 5165 շարժման անդամները, ասում են առանձին-առանձին են պայքարելու մեկ նպատակի համար։ Այսօրվանից 5165 կուսակցությունը դադարեցնում է ժամանակավորապես իր գործունեությունը եւ համախմբվում է Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջելու, նրան հեռացնելու, Արցախը փրկելու եւ Հայաստանը այս ճգնաժամից հանելու գաղափարի շուրջ։ Պայքարը վերկուսակցական է հանուն հայի հարատևման։ Շարժման համահիմնադիր Մենուա Սողոմոնյանը վարչապետի հրաժարականի մի քանի հիմնավորում է ներկայացնում։ Մեկն այն է, որ Փաշինյանը չի կատարել իր նախընտրական, այդ թվում 2021 թվականի ընտրության խոստումները։ Իր նախընտրական ծրագրում նա գրել է, որ Հայաստանի Հանրապետությունը երաշխավորելու է Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը, մինչդեռ դուք բոլորդ լսեցիք, որ օրեր առաջ
նա ասաց, թե Արցախի կարգավիճակի հարցում Հայաստանը պետք է նշաձող իջեցնի։ Շարժումը սկսում է կարմիր ժապավենների ակցիան։ Կարմիր ժապավենն այն կարմիր գիծն է, որը հատել է իշխանությունը։ Դրանք բաժանվում են ժողովրդին, կոչ է արվում կարմիր ժապավեն կապել, եթե կողմ են առաջարկված օրակարգին՝ Արցախի անկախությանը։ Հացադուլը շարունակող տղաներն իրենց սերնդակիցներին հորդորում են երեկոյան գալ ու մասնակցել հանրային քննարկման։ Թեման ստեղծված իրավիճակում անկախության սերնդի հանձնառությունն է։ Մենք կարծում ենք, որ հենց անկախության սերունդն է ժառանգորդը Արցախի մեծ հաշվով, բայց ինքը իր կարծիքը դեռ չի ասել։ Մենք ասում ենք, որ պետք է ասի։ Ինքը ամենածանրակշիռ կարծիքը, որ կարող է ասել, հենց անկախության սերունդը պետք է ասի։ Մեր խնդիրը հացադուլանելով, մինչև այնտեղ նա, երբ որ ձևակերպվում է այդ քրիտիկական զանգվածը իր գաղափարական հենքով եւ գործողությունների փաթեթով։ Անժամկետ նստացույցն է շարունակում Արթուր Վանեցյանը, տրամադրությունը լավ է, կարծում է պայքարը հաջողելու են։ Դա սկիզբն է եւ մենք հասնելու ենք մեր հիմնական նպատակին, իսկ մեր հիմնական նպատակը հզոր հայրենիք ունենալն է, միասնական հայրենիք ունենալն է, Արցախ, Հայաստան, Արցախի կարգավիճակ եւ ոչ ճոխական քաղաքականություն։ Առավոտից Վանեցյանը հանդիպում է համախոհների հետ, քննարկում բարդ իրավիճակից դուրս գալու ելքերը։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Արցախի հարցով մտահոգ են նաև Հայաստանի դատարանները։ Աննա Դանիբեկյանը Հայաստան խմբակցության պատգամավոր Արմեն Գևորքյանին թույլատրել է դուրս գալ երկրից ԵԽԽՎ նստաշրջանին մասնակցելու համար։ Դատավորը չի բացառել, որ Գևորքյանը կարող է նաև չվերադառնալ հայրենիք, սակայն առավել կարևոր է համարել այն, որ պատգամավորը միջազգային հարթակում անդրադառնալու է արցախյան հակամարտությանը։ Անվտանգության թեման այս պահին արձարծելը դատարանն արդիական է համարում։ Հատկապես կարևորում այն հարցը, որ Արմեն Գևորքյանը պատրաստում է ԵԽԽՎ լիազում արմասը շրջանում ելույթներ ունենալ և իր ելույթների շրջանակում բարձրաձայնել արցախյան հակամարտությանը վերաբերող հարցերը, որպեսզի հարցեր բարձրացնելը ներկայիս իրավիճակում դատարանը ոգնում է արդիական։ Փրկչի մոնումենտալ արձան համալիրի գաղափարը Հայաստան է բերում արտասահմանցի մասնագետների։ Մոտ մեկ ամիս աշխատել ենք Փրկչի արձանի լավագույն տարբերակը ստանալու համար։ Նախագծով ոգևորված ենք։ Բուհ ընդունվելու հայտագրման գործընթացի մեկնարկը տրված է։ Այս տարի ավագ դպրոցը կավարտի 22,000 աշակերտ։ Երևան նախպից մաքրելու համար քաղաքապետարանը նոր որոշում ունի, ավելացվում է հավաքարարների թիվը։ Ամեն երևանցու հետևից մի հավաքարար է պետք։ Կամ պիտի ամեն մեկի հետևից մեկը մոխրաման բռնած, մեկու միլիոն մոխրաման պահող, կամ էլ քաղաքը ոչենք ծածկելու աղբարքերով։ Երևանյան բեմում դրվագներ Փարիզի Աստվածամոր տաճարից, աշխարհահռչակ գարուն Հայաստանում է սիրված հիթերով։ Լինել այստեղ։ Եվ բռնցքամարտի Եվրոպայի երիտասարդների առաջնությունում Հայաստանը նվաճում է առաջին մեդալները։ Քրիստոսի արձանի կառուցման գաղափարը շարունակում է Հայաստան բերել արտասահմանցի մասնագետներին։ Տարբեր երկրների ժամանող հյուրերը ողջունում են Գագիկ Ծառուկյանի նախաձեռնությունն ու միանում Աստվածահաճո գործին։ Այս անգամ հեղինակին իրենց նախագիծն են ներկայացրել ռուս քանդակագործներ Մաքսիմ Բատայևն ու Իրինա Մակարովան։ Հիսուս Քրիստոսի արձանը կառուցելու գաղափարը ոգևորություն է առաջացրել նաև միջազգային հարթակում։ Մեգանախագծին մասնակցելու համար Մոսկվայից Երևան են ժամանել քանդակագործ ամուսիններ։ Մաքսիմն ու Իրինան իրենց նախագիծը ներկայացնում են Գագիկ Ծառուկյանին։ Նաշլի ու ինտերնետի նախաձեռնության մասին տեղեկացել ենք համացանցից։ Ասվում էր, որ Հայաստանում կառուցվող Քրիստոսի արձանը պետք է ամենաբարձր և գեղեցիկը լինի։ Պարտադիր ցանկացանք մասնակցել և ահա այստեղ ենք։ Առաջին անգամ ենք Հայաստանում։ Նրանց գործերը հիմնականում քրիստոնեական մոտիվներով են։ Հիսուսի արձանի այս տարբերակը հենց Երևանում հայտարարված մրցույթի համար են պատրաստել։ Քանի որ արձանը շատ բարձր է լինելու, որոշեցինք խաչը միայն ուրվագծել։ Այստեղ Քրիստոսը օրհնում է մարդկանց անցնելով խաչի միջով կարծես դարպասների, որպեսզի գիշերը արձանը երևա, խաչը լուսավորվող է։ Ցանկացել ենք, որ խաչը հայկական լինի ու խաչքար հիշեցնի։ Մոտ մեկ ամիս աշխատել ենք Փրկչի արձանի լավագույն տարբերակը ստանալու համար։ Նախագծով ոգևորված ենք։ Շատ գործեր ունենք նաև Ռուսաստանի վանքերի տարածքում։
Գագիկ Ծառուկյանը հյուրերին տեղեկացնում է, որ սպասում են 300 մասնակցից ընտրված հեղինակների աշխատանքներին։ Նրանք այս օրերին վերջին շտկումներն են կատարում։ Մեգանախագծով հետաքրքրված քանդակագործների աշխարհագրությունը սկսվում է Երևանից ու Արցախից, հասնում օվկիանոսից այն կողմ։ Մենք քայլ ենք կատարում ժողովրդի մեջ հավատքը վերականգնելու, լավ գործ կատարելու, պատմության մեջ մտնելու։ Այսօր նորից եմ ասում, հիմնական այդ արձանը լինելու է մեր երկրի այցեքարտը, եւ որպես առաջին քրիստոնյա ազգ դա է լինի առաջինը։ Ու այսօր առավոտ ծիրիկուն նայելով, համատելով, տեսնելու աշխարհում ինչ արձաններ կան կառուցած, որ նմանատիպը չլինի, որ տարբերվի, որ հենց առաջի ազգից նայելով բոլորը, որ դու բոլորն ասեն այս է հայկականը, որ պետք է տարբերվի իր հզորությամբ, տեսնելով զգաս հզորություն կա, հոգի կա, հոգի ա դրած։ Սա հիմնական մեր նպատակը, որ դա կլինի մեր երկրի այցեքարտը, եւ բոլորն էլ կցանկանան գալու Հայաստան, տեսնելու, համախմբվելու, հավաքվելու, հավատ լինի, միասնություն լինի, հույս լինի, լույս լինի։ Սա հիմնական նպատակը։ Արձանի մշակված տարբերակները հանձնախմբին են ներկայացվելու ապրիլի 21-ին, այնուհետև քանդակները դրվելու են հանրային քննարկման։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Հունաստանում անցկացվել են հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված միջոցառումներ։ Այս տարի ըստ ուղղափառ եկեղեցու Սուրբ Զատիկն անցկացվելու է ապրիլի 24-ին։ Հետևաբար եղեռնի նվիրված ակցիաները տեղի են ունենում մինչև ապրիլի 24-ը։ Միջոցառումներ են կազմակերպվել Աթենքում, Սալոնիկում եւ մի շարք այլ բնակավայրերում։ Առանձնահատուկ նշանակություն ուներ Թուրքիայի դեսպանության մոտ անցկացված միջոցառումը, որը խորհրդանշում են հայոց ցեղասպանության ճանաչման հարցում հաջորդ սերնդի հանձնառությունը։ Սալոնիկի քաղաքապետն ասել է, որ հույները հայերից շատ բան են սովորում ցեղասպանության ճանաչման հարցում, և որ Աթենքը պայքարում է հույների ցեղասպանության միջազգայնացման համար։ Քաղաքում աղբահանության հարցը դեռ արդիական է։ Քաղաքապետարանը Երևան նախպից մաքրելու նոր որոշում ունի։ Ավականու նիստում քաղաքապետի խորհրդականն ասել է, որ մաքրուհիների թիվը կավելացվի։ Ինչ վերաբերում է աղբամաններին, Կամո Արեյանի տեղեկացմամբ դրանք բավարար են, բայց աղբը նախատեսված վայրում թափելու համապատասխան մշակույթ չկա։ Հայտարարվել է մրցույթ նոր տեսակավորման աղբամաններ գնելու համար։ Երևանը նախպից մաքրելու գործով կզբաղվի ոչ թե 300, այլ 500 հավաքարար։ Առաջարկվում է փոփոխել աղբահանություն և սանիտարական մաքրում հիմնարկի կառուցվածքն ու հաստիկացուցակը։ Ավականու անդամները հետաքրքրվեցին, ինչու է ավելացվում հավաքարարների թիվը։ Հնարավոր չէ քաղաքը մաքրել տեխնիկայով, օրինակ փոշեկուլներով։ Ինչու են ավելացնում հավաքարարների թվականակը։ Այ եթե դուք ինձ հարցնայիք, քանի հավաքարար է ընդհանրապես քաղաքին պետք, առանց զավեշտի շատ լուրջ կասեի, 1,100,000 ամեն երևանցու հետևից մի հավաքարար է պետք։ Մենք առավոտյան ժամը 5:30-ից սկսում ենք սան մաքրումը, ժամը 12-ին ցերեկը մեկին խնդրեմ անցեք Կամայական փողոցով, ու դուք տեսնեք նորից աղբի մեջ կորած քաղաք։ Ընդամենը 4-5 ժամում ամբողջ քաղաքը վեր է ածվում աղբանոցի, կամ պիտի ամեն մեկի հետևից մեկը մոխրաման բռնած, 1,000,000 մոխրաման պահող, կամ էլ քաղաքը օչենք ծածկելու աղբարքերով։ Քաղաքն ունի 12 փոշեկուլ, որոնք մաքրում են փողոցի երթևեկելի հատվածը։ Մայթերին փոշեկուլով աշխատելը դժվար է։ Տարիներ շարունակ լուծում չի ստանում նաև գետառը մաքուր պահելու խնդիրը։ Մաքրելուց մի քանի օր անց նորից աղտոտվում է։ Ամբողջ տարին տարածքի տներում գարշահոտ է, ինչը բնակիչների համար լուրջ խնդիր է։ Առաջարկում են, որ մաքրման աշխատանքներից հետո այդ շլյուզը չփակեն, հենց փակում են, պարոն քաղաքապետ, 4 տարի, 3 տարի եւ ավել, ես նույնն եմ ասում, որ հենց մաքրման աշխատանքները վերջացվում են, շլյուզները փակում են, ջրի ճամփեն փոխում են, որ Երևանյան լիճ չգնա, պարոն քաղաքապետ, 5 օր հետո բացում են, նորից գնումա ջուրը դեպի Երևանյան լիճ, նորից այդ աղբի իշքան, որ մաքրել էին, իշքան այդ վերնապոխադրումներ էին արել, տասնյակ մեքենաներ, նորից հետ է չափով, հենց հիմա կարող են գնալ, տեսնեք,
20 օր առաջ մաքրել եմ, հենց հիմա գնանք, տեսեք ինչ իրավիճակ։ Չէ, բայց այդ խնդիրը նշանակում է, որ այդ աղբը, որ հավաքվում է, մենք ոչ թե տարին մեկ պետք է մաքրենք, այլ ինչ որ ավելի խիստ բարբերականությամբ, եթե այդ շլյուզը բացենք ու աղբը գնա, կստացվի ամբողջ կեղտը կգնա Երևանյան լիճ, ճիշտ եմ։ Պարոն քաղաքապետ, աղբը սենց էլ նենց էլ գնում է Երևանյան լիճ, բայց ստեղ ամբողջ հարցնեն է, այս շլուզը, որ փակում են, բնակելի տարածքին մոտիկա, ամբողջ շենքեր են ու սեփական առանձնատներ։ Այս որպես հանձնարարական ֆիքսեք մի հատ նայեք ինչ լուծում կա։ Ավականու հաջորդ նիստը մայիսի 24-ին է։ Արթուր Հակոբյան, Երվանդ Ղամբարյան, Էպիկենտրոն։ Այս տարի ավագ դպրոցը կավարտի 22,000 աշակերտ, ակնկալվում է, որ նրանցից առնվազն 14,000-ը կդիմի բարձրագույն ուսումնական հաստատություն։ Շրջանավարտների բուհ ընդունվելու հայտագրման գործընթացի մեկնարկը տրված է։ Այս պահին էլեկտրոնային եղանակով հայտագրվել է ավելի քան 100 դիմորդ։ Բուհերի ընդունելության կարգի փոփոխություններն աստիճանաբար մտնում են ուժի մեջ։ Նախկին կարգավորմամբ քննությունները միասնական, ներբուհական և կենտրոնացված էին։ Հիմա երկու տեսակ են՝ միասնական և ներբուհական։ Հաջորդ տարվանից էլ դիմորդին երկրորդ անգամ միասնական քննություն հանձնելու հնարավորություն կտրվի։ Հաճախ հյուրընկալում է լինում, որ մրցույթը երկու անգամ է կազմակերպվելու բուհերում, բայց կարգով միայն հնարավորություն տրվում է միասնական քննություն հանձնելուն։ Մրցույթը ավանդաբար ինչպես միշտ լինելու է մեկ անգամ ամառվա ընթացքում, հունիսի ընթացքում դիմորդները հանձնելու են ընդունելության քննություններ և արդեն մինչև հուլիսի 15-ը կամփոփվեն ընդունելության արդյունքները։ Փոփոխություններից առաջ դպրոցի շրջանավարտները բուհ ընդունվելիս հանձնում էին 1 կամ 3 քննություն։ Այս տարվանից դիմորդը բարձրագույն կարող է ընդունվել միայն 2 քննությունով, բանավոր քննություն այլևս չկա։ Կենտրոնացված քննություններից հրաժարվել ենք նաև բանավոր քննություններից։ Եթե դուք գիտեք, նախկինում ունեինք հայոց լեզվից եւ օտար լեզուներից բանավոր քննություններ, այդ քննություններից եւս հրաժարվել ենք նաև լրագրություն մասնագիտության ստեղծագործական աշխատանք և բանավոր խոսքի հմտություններ այդ առարկաներից։ Այս տարի վերջին դասը հունիսի 3-ին և 6-ին է, հունիսի 7-ից կսկսվեն քննությունները։ Դիմորդը յուրաքանչյուր քննության համար կվճարի 1500 դրամ, յուրաքանչյուր առարկայից կպատասխանեն 80 հարցի։ Այս տարի էլ գործելու է 1 մասնագիտություն, 1 բուհ գաղափարը։ Դիմորդը կարող է միջին գնահատականով ընդունվել ու սովորել իր նախընտրած մասնագիտությամբ։ Էստեր Մեսրոպյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։ Փարիզի Աստվածամոր տաճարից դետալներ Երևանյան բեմում աշխարհահռչակ Գարուն հայ հանդիսատեսին կներկայացնի իր երգացանկի հիթերը։ Երգիչն այսօր խոսել է առաջիկա համերգների մասին, կրկին հերքել խոսակցություններն իր հայկական ծագման վերաբերյալ։ Միակ կապը Հայաստանի հետ սերն է։ Լինել այստեղ։ Աշխարհահռչակ ֆրանս-կանադացի փոփ աստղ Գարուն Երևանում է։ Երգիչը ապրիլի 21-ին և 22-ին ելույթ կունենա մարզահամերգային համալիրում, կհնչեն երգչի բոլոր ժամանակների լավագույն և ամենահայտնի հիթերը՝ ֆրանսերեն և անգլերեն։ Organize my old songs into that sound. Կլինեն հատվածներ Փարիզի Աստվածամոր տաճարը մյուզիկլից, կկատարեմ նաև ամենասիրված երգերը, հին երգերը նոր մատուցմամբ, հետաքրքիր և ավելի հարուստ ծրագիր է սպասվում, կհնչի նաև իմ դստեր հեղինակած երգը, որը գողացել եմ իրենից։ Փարիզի Աստվածամոր տաճարը հայտնի մյուզիկլից հետո հանրահայտ դարձած երգչին սիրում է նաև հայ հանդիսատեսը, նրան անգամ հայկական արմատներ վերագրելով։ My name is Pierre Garan, my real name. Իմ ազգանունը Գարան է, Գարանյան չէ։ Իմ միակ կապը Հայաստանի հետ իմ սերն է այս երկրի հանդեպ։ Իմ հայկական ծագման մասին խոսակցությունները իրականությանը չեն համապատասխանում։ Իմ սերը ու նվիրումը Հայաստանի նկատմամբ շատ մեծ է։ Աշխարհահռչակ Գարուն 5 միլիոնից ավելի ձայնասկավառակ է վաճառել, ստացել բազմաթիվ հեղինակավոր մրցանակներ։ Նա Երևանում է ֆրանկոֆոնիային Հայաստանի լիիրավ անդամակցության 10-ամյակի կապակցությամբ նախատեսված երկամսյա միջոցառումների շրջանակում։ Սարգիս Խաչատրյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Շարունակենք նոր գործակցություն Թիմ Տելեկոմ Արմենիայի և Պետական Սիմֆոնիկ նվագախմբի միջև, դասական երաժշտությունն ամբողջ աշխարհում հասանելի կդառնա նոր ձևաչափով։ Գործակցությունը կընդլայնի նաև Սիմֆոնիկ նվագախմբի շրջագայությունների աշխարհագրությունը։
Դասական երաժշտությունը Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի կատարմամբ ամբողջ աշխարհին հասանելի կդառնա նոր ձևաչափով։ Թիմ Տելեկոմ Արմենիայի համահիմնադիր Ալեքսանդր Եսայանը, որը նաև նվագախմբի աջակցման հիմնադրամի պատվավոր խորհրդի նախագահն է, թիմակիցների հետ ազդարարեց նոր և երկարատև գործակցության մեկնարկը։ Այս համագործակցության հենց սկզբից մենք ունենանք էլ ավելի մեծ հաջողություններ միասին, քանի որ համախմբում ենք մեր ուժերը, համախմբում ենք մեր կապերը և նաև իհարկե ֆինանսական աջակցություն, որը որ պետք է նվագախմբի այն ծրագրերը ու այն տեսլականը, որ ունի, ինձ թվում է շատ արագ ի կատարածենք։ Քանի որ զգում ենք կարևորությունը կլասիկ երաժշտության ընդհանուր զարգացվածության և հասանելի դարձնելու երեխաներին և երիտասարդներին, բացի նրանից, որ կարևորում ենք այդ մասը, նաև մեր պրոդուկտը, որի հիմքում ընկած է հասանելիությունը, կրեատիվության հասանելիությունը բոլորին, վիժուալ կոնտենտի միջոցով, այստեղ նույնպես մենք տեսնում ենք հնարավորություն այդ նույնը անել կլասիկ նվագախմբի ու երաժշտության միջոցով։ Եթե իրականության մեջ կան կաղապարներ ու սահմաններ, ապա թվային աշխարհի հնարավորություններն ու գործիքակազմն անվերջ ու բազմազան են։ Նոր նախաձեռնության ծրագրերից մեկով, օրինակ, կթվայնացվի սիմֆոնիկ նվագախմբի կատարումների 7-8 տարվա արխիվը։ Շատ մեծ դպլաներ ունենք, նվագախմբը ոչ միայն տեղական հերոս է եւ ներկայացնում են Հայաստանը աշխարհում, ունենք շատ ավելի գլոբալ դպլաներ ունենք, որ պետք է շատ ավելի հաջողակ դառնանք։ Եվ շնորհակալ եմ մարդկանց, որոնք որ միացել են մեր խորհրդին, որոնք որ հավատում են նվագախմբի ոչ շատ հեշտ և ոչ շատ մաչելի, բայց կարևոր տեսլականին։ Սա իհարկե մեծ պատիվ է և մենք ամենայն թե ուրախությամբ, թե լրջությամբ լցվելու ենք այն գործին, որպեսզի կարողանանք մեր դասական երաժշտությունը համաշխարհային շուկա նորովի ավելի մեծ մեսիջներով հասցնել։ Այս խորհրդի ձևավորումն ու դրա հետագա քայլերը կնպաստեն սիմֆոնիկ նվագախմբի համերգային աշխարհագրության ընդլայնմանը։ Նախաձեռնությանը միացել են համաշխարհային ճանաչում ունեցող հայկական տեխնոլոգիական հսկաներ։ Անի Օհանյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Եվ վերջում սպասվող ջրանջատման մասին։ Վեոլիա ջուրընկերությունը տեղեկացնում է հաճախորդներին և սպառողներին, որ Հայաստանի էլեկտրական ցանցերի կողմից Արմավիր օրվա կարգավորիչ ջրամբարի պոմպակայանի հոսանքազրկմամբ պայմանավորված ապրիլի 20-ին ժամը 11-ից 20-ը կդադարեցվի Արմավիրի մարզի Արմավիր քաղաքի Լուկաշին և Նորավան համայնքների ջրամատակարարումը։ Ընկերությունը հայցում է սպառողների ներողամտությունը պատճառված անհանգստության և շնորհակալություն հայտնում ըմբռնման համար։ Այսքանը սա Էպիկենտրոնի հիմնական թողարկումն էր, մենք դարձյալ եթերում կլինենք 21:30-ին։